Manku zum Gnazis? Ja. Wacht schön. Wacht schön. Und dann ich hier ein Gutz. Ուրիշ սիրունանը մայստեր, բայց տերևները խոնավ էին, լավ չէին խշում։ Լրիվ տերյանական չէր, հա? Այո, շշուկ և շշում, շրշում թե շշում, շրշում չէ երևի։ Անայջան, հանգիս թողել է, թող հիանանք ուղակի, առանց անն դնելու։ Ես գեղեցկությանը անուն դնել իրանքունի մենակ վերևինը, ու հետը երևի։ Ես ես մտացում էի վերևի։ Վերևինը անուն դնելու հետ գործ չունի։ Հա, վերևինը անումա։ Եթե իշմես դրախտում կենթանիներին բերեց Ադամի մոտ, որ Ադամը անուն դնի, ինքը անուն դնող չի, անուն դնողը մարդիկ են։ Ինչ տենում են, անուն են տենում։ Իսկ ստեղցվել է այս ամբողջը, դու պատկերացնում ես, առանց ոչ մի խոսքի, այո, ներքին ինչ-որ իմպուլսներով, այդ մեր մեջ էլ կա է, որ լավ գնացինք անա, այդ ինչ-որ տերևները տարան ես իմ ուր։ Փիլիսոփայության։ Անահիտ, այո, այս գեղեցկությամբ զմայլված մոռացանք լրիվ, որ դեղ ենք, ամսի քանիսնա, ժամը քանիսնա, ուրեմն, ամսի 24-նա, ժամը 3-նա, ոնց, արդեն 24-նա, օկտեմբերի, այո, ինչ հասում, օկտեմբերի 24-նա, 3-նա ժամը, ջերմությունն էլ, որ դուրս էին գալի 12 աստիճան էր ու քամի էր փչում, բայց հիմա մի քիչ արև դուրս եկավ, երևի ավելի տաքացավ, չէ՞։ Ուսով ենք կտաքնա, այսինց կա, հա, ճանապարհ, մենք որ ենք գնում, այն նոր զովքի մոտ, չէ՞։ Այն ենց չէր, հա, այսինց էր ճիշտ։ Գնանք ընդեղ, Արարատ բանկ կա մի հատ։ Այո, ստորագրենք, որ իմանան, որ մենք կանք, որ մեր թոշակները չկտրեն։ Չուզես հնարում են։ Հա, էլ այդքան կամպյուտր կա, չեն տենում, որ մենք կանք։ Ես թաղամաս մի վաղթ ինչքան շատ էին գալի, երբ որ մասիվում զովք չկար։ Այլ այս շենքը կարուցած չէր, հետո մի օր փոսեր փորեցին, հետո սկսեցին կարուցել, այն այլ կարուցեցին, ոչ մի հատ կանգնելու տեղ չկա։ Բանկի հետ գործերը ավարտեցինք, ես էր Արարատ բանկը, հաստատվեցինք։ Էլ մի ասա, այս ռայոնը Սախկո աշակերտներն են, մտնում ենք Սախկողներից։ Անայդ Ռաֆայելովնա, Անայդ Ռաֆայելովնա, նայ ծիրանները հլը չեն դեղներ։ Ծիրանի նման ճիշտ է այդ մեջները, չէ, տերևները, ասոր ծիրանը նի։ Չնայաց ստեղ, հա, ստեղ ավելի շուտ պտի դեղնի։ Ես ուզում էի Զանգտայ Դավիթին ֆիզիկոս, գնայինք աշտարակ դեղին ծիրանի այգի նկարենք, բայց դժվար հլը դեղնացլնի, չէ, սա ավելի հյուսիսը էլ, հետո ստեղ չի դեղնել։ Ես մի ռող բիբարը նկարի։ Անդեղ… Ինչը նկարենք, վայ, ինչ լավ բիբարը նկարի, խնդրեցին, այն։ Ես մեզ եք նկարում։ Ով պատահի։ Ես եք ուզբյանանում Կանի երեխան ես, այսենց ոյակա բիբարը,
Համասարն է սովորում։ Սուպեր կծույա, չէ՞։ Անեջան, միկրոֆոնը տուր, ես էս մարդվեց զրուցում։ Արիստեղ արդ բանկի դիմաց։ Գալ բարձամուծենք։ Ես մեր մոտ հիմնարկում մեկը կար։ Մեր հիմնարկում մեկը կար, սենց աճացնում էր, էլի։ Մի հատը պոկել էր, դրել էր գրպանը։ Մեր օք հանդիպեմ ձեզ, հանդիպեցի։ Ստեսին ձեզ։ Ուրեմն ճաշարանում, որ բորշ էր ուտում, այդ բիբարը ջեբից հանում էր, միա սենց բորշի մեջ թաթախում էր, ու բորշը ուտում էր, արդեն կծու էր։ Ձերն էլ ատենց կծու։ Ձեզ լավ օր, գործերին հաջողություն, ստեսին ձեզ։ Մանդարինի ծառալ կա։ Հա՞։ Ուտած ծևով 1000 դրամ։ Ոնց, ծառը 1000 դրամ ընդամենը։ Ես ինչ ասում։ Իե։ Հետո բարներն էլ 500 դրամ։ Էդ խեք տենց այժմ վաճառում։ Հա՞։ Խեք տենց այժմ վաճառում։ Այժմ եմ տալի, որ տանեմ։ Հասկացա։ Դավ, մենք գնանք խանութ գանք, ճանապարինը կմտածենք։ Իս բիբարը ինչ արի։ Ինչ ուզում մտածես։ Մանդարին առնենք։ Դրանք էսի 1000 ա։ Դե լավ է։ Էս ինչ գներեք ասում, այ մարդ։ Դե հա, նայ տեսի բիբարը վրեն։ Բիբարը վրեն 500 դրամ։ Հա։ Չի հա բիբարը վրեն։ Մի ոպե սրա վրա այսքան բիբար էս 1000 դրամ եք ասում։ Հա։ Հա։ Լավ, գնանք։ Էժան գին եմ ասում, ես ցանգին չեմ ասում։ Էժան որն է, սարսափել է Էժանը։ Գնացինք։ Անհավատալի Էժան։ Հավատալի։ Չէ, ճիշտ եմ ասում, նայ։ Չէ, չէ, հավատում ենք, կատակ եմ անում։ Մենակ բիբարը 1000 դրամ արժի, քովը հələ ասում։ Հա, էլի։ Մենակ մի հատ բիբարը 1000։ Դե հետո կարմրելու, թե ցնտեղին է մնալու։ Ե, անա այդ դեղին շորտնա, էսը կարմիր։ 1000 դրամի ես ինչքան հարց ես տալի։ Դրամա 500 դրամա։ Կարմիր գույնի։ Հա, բարձր։ Կարմիրը կար, կարմիրներ կար, երկուսը տարան։ Չէ, ոչինչ, վերսը դես ունի։ Հետո գնանք խանութ։ Գնանք հետ գանք։ Դավայ։ Դավայ։ Բայց մենք այդքան կծու բիբար երբ ենք ուտելու։ Կբաժանենք թորներին։ Չէ, շենքում։ Շենքա։ Հա։ Բայց մանդարինը դնանք պատմանի առաջ, համ օտնա փոխում։ Ինչ անում։ Համ օտնա փոխում, էլի քիչ արտակ։ Հա, մանդարինը։ Չէ, դե որպես բույս։ Ես քիչ բան եմ ասում։ Անկար դեստեղ ապրան քնդերում, կարող ես։ Չէ։ Ոմը հարցնես դիմացողներին, ասեն իրականապես դիտա։ Չէ, մենք չենք կասկածում։ Չենք կասկածում, բացարձակ։ Դուք ցտեղ եք ապրում ես Արինջում։ Արինջում։ Հա, հա։ Արինջ գյուղի մեջ։ Մենք հետ կգանք։ Միրգ բանջարեղեն։ Best lunch, նա փոքը։ Այդ վիվարը տանեմ կողքս դնեմ, համբյուտորին գործանելուց կնայեմ, գեղեցիկ գույնի էր։ Արմ, բայց գիտես ես ինչի ձեր տվեցի, ինքը արդեն ոնց որ փուչ էր, բարակել էր էլի, այդ փափուկ մասը։ Ինքը տենց է առնում։ Չէ, ինքը պետք է ուտելու մասը ունենա փափուկ։ Երբ որ նոր է, տենց լիքն է լինում, իսկ հետո կամաց-կամաց չորանում է, էլի։ Հասկացա։ Ույ, քրիսեր։ Ույ։ Հա։ Մեջը մտավ։ Հա։ Մեջն էր հենց շարժվել։ Ախ, մեջն էր։ Ույ։ Իսկ ինչ ողջ։ Այն չանեն, քեշ քրիսերը մեջն էլ իրանք չունեն ապրում։ Ույ։ Վանդակի մեջ ապրում էլ իր համար։ Ստեղել էր, չէ՞, հա, հեսա բանջարեղենը։ Բայն Պամիդորի տեղից պամիդոր չառանք, պետք չէր։ Չէ, նորը շատ առանք ոչ կերել ենք ոչ էլ, մինչև վաղը չէ մյուս օր։ Բայց տեսնում ես այս մայթը ինչ լավ սախ արդեն։ Հա, ցիվիլ տեսք է ստացել։ Անտեղ էլ վերևից ժողովուրդն է գալի։ Կոնդից։ Կարող է պետի ակնոց վերցնեի ներսը, նայեինք,
շատվանի շենքեր են։ Դե քեստեղն աշխատում ա դեռ։ Հա, դա քիրը։ Լավ, գնամ վերցնեմ ակնոցները։ Դու մտի ընտրի միսը ինչա։ Հա, տեսնեմ, եթե գառը միս կա, կառնեմ։ Ես սիգարետից ունեք։ Համար 100։ Հա, իհարկե։ Մի բլոկ պատրաստեք, հա, ես պատտվեմ կամ վերցնեմ։ Հենց ձեզ եմ վճարում։ Սիգարետը, այո։ Հա։ Հարմար։ Չէ։ Հա, էլի այն մեր ժողովի նման սկզբից անջարեղեն նա։ Եա, հեշ ինչ գիներ է մարդ։ Ինչ է որ։ Թորոնած շուր։ Եա։ Անկապած չէ։ Լավ է։ Լոլիկների մասնակետը Անահիտն է։ Շուր բրյուսելսկի չէ, ոնց որ։ Ինչի՞ չէ։ Մուշմալայա։ Ես ի՞նչ ա, մուշմալայա։ Չի բան է, վեյխույա։ Ինչ։ Վեյխույա։ Վեյխույա, հա։ Այո։ Էլ մի ասար լրիվ։ Ռուգաճիչտոյա։ Վեյխույա, հա։ Հա, ես էլ եմ բան, նա։ Թարխունը էլի սաղ պետա, հա, էլի։ Ես… Ես սրանց շատ ունենք տունը։ Ես էլ մանդարինը, հա, ես հա ծառը կառնենք, մեր սեփական մանդարինները կուտենք։ Սա կիլո է գինն, ես հույսով եմ։ Անահիտը որոշեց շաբաթվա առևտուրը այսօր անի։ Սկզբից ասեց միս եմ ուզում, բայց հետո կենացները քաղցրացան։ Վեցահոր դրամ, հա։ Խնդրեմ։ Այս ինչ-որ սուպեր սմետանայ, այ երևի, 450 գրամը 1200, այս ունակ 700-ը, այն ույն նա, այս 850, մի խոսքով սմետանան տենցա, կիլոն 1700 մտավորապես։ Սանտավ ես ինչ արտադրում։ Ես ինչ բան է։ Հեղու կամ հեջ ու չեմ ասկան։ Պտի որ էլ ես ինձ ավսյանի։ Ավյոսը որն է, գարին չէ, 1230։ Նրա թարցնենք ես ինչ անկապ բան է։ Ներեցեք, այն Սանտալի ինչ է, որ ավսյանի գրածը։
Ես հյութա, ինչա։ Ինքը, չէ, ինքը կաթա, Վարսակի բանով, այդ Վարսակի բանով է, էլի թեփով։ Ես Վարսակա կոչվում։ Հա։ Գարի, չի։ Չէ, ես Վարսակ։ Վարսակ։ Հա։ Վարսակի հյութա։ Ինչի համար է։ Խմում են համով, թե։ Հա, օգտագործում են, ինքը դա հիմնականում է թե ստամոքսի հետ կապված։ Չէ, ոչ։ Եթե խնդիրներ ունեն, դա ապճեկայում ծախեն, չէ։ Հա, ինձ հատկացված ժամանակը ավարտվեց։ Կտրտած լավաշները որտեղ է դրած։ Հա, ես մի հատ նայեմ, կենորը մի հատ կերա շատ լավներ, գառնի ինչ որ։ Լավաշ կտրտած։ Գառնի էր, բայց սա չէր։ Գյուղական լավաշ։ Լավ, երևի շա է կարելի առնել, հա։ Մինչև 24-ը։ Բայց այն որ լավն էր, ինչ որ թեփուկներով էր, ինչ էր դες մի բաներ գրած։ Ես էլ մսի բաժինը, Անահիտ արդեն ավարտել է, հա, գործը, ոնց որ թե ստեղ տենում։ Էս միսը էժանանում է, հա։ Աջան ակցիա օպեր, հա։ Ակցիա է։ Ստեղ ակցիա չկա։ Լավ։ Գնամ ծխախոտս առնեմ։ Այդտեղից ես առանձին առնեմ, որ մաները լինեն մարդու համար, որ ծառ առնենք ես այդտեղից, հա։ Այդ տայքը այդ։ Ահա, ձեր մի բլոկ։ Ես մի բլոկ։ Մի բլոկ, ահ, 100։ Այո։ Շնորհակալություն։ Ունենք 300 դրամ։ Չէ, ընդհանրապես փող չունեմ, բացի այդ 20-անոցից։ 14-700։ Այսինքն ինչքան է դառը հիմա գինը։ 530։ Ոչ, ոնց է թանկացը։ Շաբաթը սկսեցի ծախել 300 դրամ էր։ Հա, չեմ վանացան, բայց։ Այդ դուքը։ Այդ ձեզ 700 դրամ։ Այդ դուք եք թանկացնում, թե ինչ որ ուրիշ մարդ։ Չէ, հակառակը, մեր համեմատած մյուս տեղերի կտնականը կտեսնեք ավելի էժանացի գալ է, 50 դրամ, ոչ չէ, ամի սիգարետի տարօրինակ։ Հա, ես գիտեմ, ժողքի էժանը։ 10 11 12 13 14 17 18։ Ահա։ Ձեզ լավ ուր։ Ձեզ էլ, համեց էլ։ Ստեսություն։ Նա ես։ Անայտը ես ին որտեղ աշակերտը հանդիպե աշտատ։ Լավ։ Թե գնամ են բույսերը առնեմ։ Բայց որ եմ դնելու այդ բիբարը եկա։
Ուր է շեֆը։ Հա։ Արի, արի առնենք։ Ահա։ Բացեմ ես, կարող այդ։ Է, օգնենք էլի իրար։ Մի բուր հայ ենք մնացը։ Դավայ, բացես մի բառը մեքենայից մեջ ո՞նց եմ դնելու։ Դու ո՞նց ես բերել։ Դու մեքենայի մեջ դերից ես սրա ի՞նչ ա եղել ո՞վ։ Ուրեմն։ Բայց դա ցելոֆանի մեջ դնում։ Շուր չգա էլի։ Դիր էլի որ հանգար շուր գա գոնե հողը ցելոֆանի մեջ մնա։ Դեն ի՞նչ էր ասում։ Հա, չորա։ Չորա, չէ, չոր։ Չէ, ո՞նց ա չոր այս։ Ձևը տենց, հա։ Եթե բանան է, եթե ուզես ավելի բանանի, մի հատ ամանը փոխի։ Հա։ Մեծացու։ Լավ։ Ես հիմա թափի հետո եպ կտա նորից բիբարներ։ Դո հայել կտա էլի։ Հա։ Չէ, հատնում ես աշկը տնում ա, չէ, հացաղիկների պես։ Հա։ Խնդրեմ, որ դաժե մի բանը լա չլինի, սրա չորացածը ցանես ով այմանում, քանի հատ դուրս կգա։ Հաշտատ։ Հա։ Շատ շնորհակալություն։ Չէ, կարմիր գույնի կա 500 դրամ։ Էդ ի՞նչ է, կարմիր գույնը։ Վիբար է էլի։ Էս էլ մանդարին է։ Մանդարինի ծա։ Լսի, կարողա էս վեկալ, էս դիրտը։ Էն փոքր է դուր էլի։ 1000 դրամով էլ դուր, պետք է 500։ Այդ փոքր բիբարը թող աշկիս առաջ աճի, թե չէ ես աշկիս առաջ չի աճի։ Այ այն որը ասիր կարմիր։ Բիբարը վրան ա դրա համար, կարմիր գույնի։ Էս կարմրելու է։ Հա, լավ է, այդ փոքրը դուր։ Չէ, ես ամ ինձ ա հարմար համ քեզ։ Դե մի հատ էլ տամ եմ վախտը։ Բայ չէ, այ մարդ պետք չի մի հատ էլ, ես բոլա։ Լավ, էս հիմա կմեծանա կտա կարմիր բիբար։ Առանց որից։ Դա էս քիա կանանչ։ Դե բա հլա բան չարել էլի, ես հատնում եմ ծաղիկներ։ Հա։ Ծաղիկներ։ Կարմիր բիբար կլինի մի խոսքով։ Կարմիր բիբար կլինի։ Շնորհակալություն շատ։ Հարց կա, ջան, հարց կա։ Բայց մի հատ ցելոֆանը տա իր էլի, կարող է, հա ջան։ Ցելոֆան տա։ Հա, ցելոֆան տուր։ Ցելոֆան չի, տա։ Հա, էս ինչքան ցելոֆան ունես։ Բա ո՞նց ես ասում։ Լավ եմ ելնում։ Ահա, այ ընտիրը։ Չէ։ Գործերի հաջողություն դրուք։ Քախտը տանց ուզես մի հատ վերցուկ է։ Ինչ տանց։ Հա։ Տանց, հաճախ տանց։ Շնորհակալություն։ Խնձոր։ Չէ, լավ է։ Նայեք, ես եմ մարդը չեմ, ժլատ չեմ։ Չէ։ Հողամասի բերքնա։ Լավ մարդը, ճիշտ է։ Նա վերս կցենք բագաժնիկը։ Գնացինք Հովան Արինջից։ Այս մարդուանը Գևորգ էր, հեռախոսը վեկալանք, լավ մարդը։ Սպեկուլանտ չի։ Բա դու գումար ունեի Արմեն։ Բա ես մանրեցի ծխախոտ հատուկ առա Գևորգի համար, որ Ոյ ես էլ մանրեցի։ Հա։ Դու ինձ ասիր մանրի, ես է վերցրեցի մանրեցի։ Կարայի քարտով առնի այդ ամեն ինչը։ Ոնց, բայ քարտով առնիր։ Դու ինձ գնալուց ասեցիր մանրի, որ Գևորգին փոխտանք։ Հա։ Ու հետո կուրար։ Լավ, ոչինչ։ Հիմա ինչ է դու։ Բատայա, բատայա, դա պետք է մտնենք։ Բատա, բատա, այո։ Բայց ես ունեմ կոշիկ, անա, այդ ինչ սա պետք։ Հագնելու է պետք։ Իրար վրա հագնեմ։ Չէ, առանձին։ Լավ, մտնենք հետ։ Ժխտենք սաղ կոշիկները, դու զգանք։ Ուտենց մի տրամադրվի մի անգամից։ Դավ անայդ, մենք ուրիշ գործի վրա ենք, Մարշալ Բաբաջանյան փողոց, ուստեղ մի տեղ են արձաննա, ես բատանրնում էր, չէ բակը մտնել կանգնել ինչ որդը, որդ է ասնենց բակը,
Այստեղից։ Այսօ։ Այստեղից մտնենք։ Այո, 60% զեղչեր անայդ։ Ամբողջ տեսականու համար, բայց ինչ է գրած, գարուն համար, աշուն ձմերը 20%։ Մեզ ինչն է պետք, գարուն համար։ Չէ, եկյուզ աշնանային բուշիտ նրա պետք։ Մաջուրը, բատա չկա, բեսիկ ծենտրը, մի վաղթ կար բատա իսկապես։ Չէ, ընդեղ էլ ա բեսիկ ծենտր գրած։ Բատան, նայեք Բաբաջանյան փողոց ա գրած, փողոտա չի, բայսքեն փողոտա ասում, էն ա արձանը հերվում էրևում ա, չէ, բեսիկ, ինչ կոշիկ պտի իլնի, ոտ չինական չի, բատան ուրիչ բան, էտ առաջվա, եթե հիշում եք, հագեցին եք ինա, եթե հիշում եք ցեբո կար է սովետի վաղթա, այդ բատան համ։ Անայջան, բատա որդեղ ես դու տեսը, չկա գրած բատա։ Դե առաջ բատա։ Վերա, դե հա առաջ, հիմա չկա։ Ասաց ես արդեն ուզում էի դուրս գայի։ Հա, ճիշտ էլ անում էիր։ Հա, բատա էլ չունեք, հա կոշիկ։ Հա, ունեք։ Աշնանային էլի, հա դասական այդ ա, սուրկ թերևն ա, այս իչ մեծ խանութը, սենց մեծ էր ես խանութը անայդ։ Դե միացրել են, բա առաջ, ես բան ա, բեսիկն ա, բեսիկ հաուս։ Հա տեսա բեսիկ հաուս։ Դասականը պարզվում է սուրքիտն է, հետա քիրը չէ։ Սուրքիտը դարավ դասական։ Ես բեսիկ հաուզը այդ չինական ապրանքներ են։ Ֆիրմաները տարբեր են, մոդելները հիմնականում, նաև օրինակ Cool Club-ը լեհական ֆիրմա է, բայց ինքը Չինաստանում է կառուցվում։ Մոդելներ կան, օրինակ Wrangler-ը, դա արդեն տարբեր երկրներից է ստանում, ամերիկյան կա, չինական կա։ Մի խոսքով տենց լրիվ չինական չի այստեղ։ Հա, նայեք։ Եվ լավ, գնացինք։ Հա, կար բատա, սուրքիտ, դե գնացինք։ Ես ինչ է, ծնունդը սա մոտենում։ Լավ, ես անջատ եմ արդեն։ Ես խառնվել է իրար, ես ման կնոչ բազինը կանան։ Դե քեզ մի բան առնենք։ Ռազուշ։ Այն ես է դե ուզում, որ դու նայես։ Շատ լավ շալվարները։ Բայց չի ձգվում։ Բայց չի ձգվում։ Անայջան, գնացինք։ Ոնց, չես ուզում նայես, կա ո՞ ձգվող դրդում։ Չէ, չեմ ուզում։ Ստեից են դուզ գալի։ Դե շուտ դուզ գնք։ Բոլոր մանկականը, շատ մանկականը։ Մեղք են մերոնք չէ, Բաբաջանյանի արձանը չգնանք նկարենք։ Նամանամատ մի անգամ նկարել ենք։ Հա, ես ուր ա միկրոֆոնս, բան չի լսվի։ Միկրոֆոնը ակնոցին ոնց կպցնում, Անայդ ջան։ Դե դու նստի, ես ակնոցը դնեմ բագաժնիկը։ Աչարյան փողոտը,
Անա այդ ինչ որ ռոմանտիկ տրամադրություն է, կարող է մտնենք բուսաբանական, հետո գնանք տուն։ Կարելի է։ Դե արի տենց անենք, բայց չգիտեմ այս ոնց է պետք մտնել այդ կենտրոնական մուտք ստեղից ոնց են գնում, Մասիվից գիտեմ, գնանք Մասիվ պտտվենք հետ գանք։ Այստեղ չկա այս ներքևը են դրախտ բան, այդ կողմը չի, այդ ռեստորանը ստեղից։ Դա այդ դրախտը մոտ կանգնենք, մեջից կմտնենք, ես կգնամ երկու հատ, դու մի տեղ գնաս, ես կգնամ երկու հատ տոմս կառնեմ, կգնամ։ Մոլոդեց։ Լիսյոնը կին կտեսնենք աղվեսին, ինչ էլ տարի ժամանակ մենք էլ էստեղի։ Ինչ աղվեսին է։ Աղվես էր էստեղ չէ, չես իշտ։ Ոյ չէ կաղա, նստած մեզ ես պասում չէ աղվես։ Դե ինք արդեն ինքան որ ծովորել է մարդկանց, որ էտեղ աղվեսն է, որ նա կատուն, ոնց է կատուն։ Այ, փոքր երեխեքն էլ լավ ուրախացան, ես է դրախտը։ Ահա, բայց ինչ է, փակ է, հա։ Այդտեղ չկա։ Լավ, գնանք պտտվենք, գնանք։ Առանձնապես բարդ բան չի։ Շրջադարձվեցինք, ու մտնենք։ Պաստորին ես մի հատ ճանապարհն է բուսաբանական գալու, այդ։ Հա։ Ուրիշ ոչ մի տեղ չի։ Կենտրոնից էլ չես կարող գալ, պետք է մտնես առաջի զանգվածնով։ Հա։ Չէ, երկրորդ զանգված։ Բա ուր էստեղ պատի վրա լավ կարմիր։ Ենը, լավ չի կարմրը, լավ իչնենք, բայց բանն են տնկել արդեն։ Դուրսը կասես։ Լավն են։ Գույները շատ լավն ասրա։ Անա այդ ինչ ես քսքսանում, երազախապ անում խեղշ պիսոյին։ Ձակեր են, արդեն մի քիչ մեծացել են։ Հա, էլ քսքս չանես ես ժղայնանում եմ, քսքսից։ Ես սրագույները այդքան չէ, նրանը շատ լավն է։ Ոնց որ ինձ ասես, արի, սեղանը գցել եմ, գամ տենամ ոչ միան չես գցել, ինչի նմանը կլնի։ Այստեղ ենք եկել։ Ցուցանակը նոր են, այս ցուցանակները։ Քանի որ նոր է, մի հատ վարդերն էլ ա նոր։ Երևանի բուսաբանական այգի եւ այլն։ Այն կողմը վարդերը շատ լավն են ավելի, քան թեմ որտեղ մենք ենք կանգնած։ Այս ենց տեսարան։ Ինչ լավիկն են, ինչ աստղեր լինեն, չէ։ Հա։ Գալիս է։ Կսկս արիր, հիմա խեշ պիսիկը հա հույս ունի։ Անդեղ էլ սենց, են ինչ շինությունը։ Ես էլ են կարմիրները, այն մեկ մայտակիր կանաչիներ, միրոպե, այս մեկը, ես հետը բանը, աբլիպիխայա ոնց որ, տերևները նման են աբլիպիխային, չիչ խան։ Ես կանանչը։ Հա, նասաս տերևները ունի, բայց նա պշոտա։ Են էլ ա չէ հետակիր։ Են ինչ է։ Մաժիվիլ, ես։ Հա։ Ռուսերեն մաժիվիլնիկ, բայց հայերեն չգիտեմ։ Հաստատ մաժիվիլնիկա։ Հաստատ։ Էս սախ։ Այն կողմը գիտես ինչքան արդեն աճել է, խիտ է, ես այնտեղ մի անգամ նկարվել էի, բայց այդքան շատ չէր։ Ու ինձ այս ծառերն են շատ դիկել։ Այս ծառան այնց թարմ կանանչ գույն ունի։ Որ ծառան է։ Այն հետևը։ Ոնց որ նոր այո, գարունա ոնց որ։ Չէ, այստեղից այտենց լավը չի գույնը։ Դե մանիտորը փոքր է, այն այն էլ է այդ նույն ծառից, չէ։ Չգիտեմ, սա նենց հաստ այդ բունը չուներ ես մի ծառը։ Հասկացա։ Որ մեքենայով անցանք, այդ վախտեր շատ սիրում։ Գնանք մաժևերնիկ նայելու։ Կատուները։ Երշիկ ունենք, բայց այդ բանի ուպակովքի մեջից հանել է եկա պատմություն է, հետո էլ պետք է փագել։ Ինչ անենք, շետը կի հանենք։ Չէ, արի գիտես ինչը տանք։
Հավիթոք։ Հավիթոքը ես կուտեմ, այ մարդիկ։ Դե ես շատ եմ արեմ մի քիչ։ Արի դա։ Դե արի, ինքան քսքս արիր։ Բա հետո կկապվեն մեր հետևից կգան անընդհատ, չէ՞։ Անընդհատ կհանենք, թոքը կտանք։ Սա մի քիլոն երթով կբաժանեն։ Դե գնանք։ Այդպես էս անում, անա այդ, որ մեկ երկու չի դառնում մեր տանը։ Դե լավն են շատ, ինչ իմ անա է, սենց կկապնվեն մեր հետ։ Մրարը։ Մեկը մյուսին։ Կս-կս արդարասրեցիր։ Էլ ուր ես ձերները կեղտոտում, սաղսետ կայով դիր արջվը։ Սաղ երկուսը տամ, երկուսն է մեկը։ Լավ, հլը մեկը տուր անայիս, հետո կերևը։ Ասենց սալֆետ կայվ չտամ, ես մեկը կցեմ, ինքը գետնին կուտի, իսկ էր մյուսին կտամ։ Առազիս ճան։ Ազիս ճան։ Ինչ էլ հավեսով ուտում ու։ Բայն մյուս ուրա։ Կգա էլի։ Չի գա։ Ես այկավ, արի անայիտ, եկելա։ Անայիտ, արի եկելա։ Ույ, ար։ Ույ։ Ար, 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 սա վախկուտը, առազիս ճան։ Դես այդ վրնես ու պախավ։ Սա վախկուտ էր, սա վախկուտ չի։ Սա ռիսկովը։ Վելա, բարի ախորժակ գնացինք, անայիտ էլ։ Գլխներին չկանգնիք։ Բարի ախորժակ ձեզ։ Թող Ել տժվեժիկի պատմությունը մի սարկի, անայիտ։ Բայց ես սալֆետ կմրկցեմ։ Ընդե կլնի։ Սերս մնաց կեղտոտ։ Հարի տոմսերը գնենք։ Հարի։ Կերավ, մի նորից եք։ Հիմա գալիսա էլի մեզանից։ Էլ չունենք, ասիս ճան։ Ես կամ տվեցի։ Չէ, ունենք, բայց ինձ համարա։ Հավ, հետագիր բան էր, ասեցին 70-ից բարձր անվճար է, սենց մետ բան տվին, ասին QR կոդը դեմ կտակ ու ներս կմտնում։ Արմարի շուտ գնանք, ես գոնե տեսնեմ իմ ընկերուհուն։ Հա, անայիտ, տոմսը չկսես, դուրս գալուց էլ է պետք։ Հա։ Հա, չենք կարա դուրս գանք, մեջը կմնանք։ Ինչ Лев Худе, поднесите одноразовый QR-билет, карту подписчика к сканеру. Это сканеры. Пожалуйста, сохраните билет для выхода. Или мы отнимали курсы? Ну, не важно, или? Да, карма нет. Есть гнам Бовокем. Ага, сколько? Эров? Эров. Պատճառը ինչն է, որ չէ լինում։ Մի փոքրիկ հերը բանք, հա, դու քոնը եկալ որ դուրս գալուց ես։ Կարանանք դուրս գանք։ Մերսի։ Ահա։ Արդեն թորոմել են։ Աստորեն ուշացել է։ Բարեկար, այո, ուշ ենք եկել։ Ինձ էլ հաթվում է շուտ է։ Մի բան հացին, այդ ծառերը ազատամարտիկների որ տրվել են, որտեղ է, գիտեք, ծառով են։ Չէ, պետք է աշխատողներից հարցնեք։ Հա, դուք աշխատող չեք։ Լավ, աշխատող հիմա հետ գնանք։ Շատ գնանք։ Հազիվ ներս էինք մտել։ Լավ, գնանք, կարող ընկերուհուդ հանդիպենք։ Մինչև ինքն է աշխատում իննան։ Դե պրինցիպի կարաս ինային ժանք տաս իմանանք։ Անայիտ ասեց ազատ մարտիկների հիշատակին, հիշում եք, որ ծառեր էին հրապարակում էին բերել, աճեցնում էին, պետքա տնկեին։ Ասում արդեն տնկել են։ Ես էլ չի։ Անայիտ որոշեց ժանք տա։ Մենք կողմից եկանք։ Չկա արմ համարը։ Չի կարող պատահի։ Չի, չկա։ Դու զանգ ես տվել Ահագին։ Զանգ եմ տվել, բայց կարող եմ մեսինջերով եմ զանգ տվել։ Մեսինջերով կտնեմ, հա։ Այստեղ կան ես սաղ աղբամաններ, անայիտ։
Կարան գանք ստեղ QR կոդով բացենք, մտնենք, մեր թղթերը գցենք, գնանք. Ես կողմից լավ էլ կարմիրը, մուտքը. Ծառուղին, որ նոր տնկել են ազատամարտի, դեռ ընդհանրապես չեն տնկել։ Еще работают тут. Да, а где они ведутся, эти работы? Вот, даже вот так прямо очень долго. Смотрите, круглую оранжерею пройдете, слева будет. Ага. Видите, что там уже там лесопалы. Убирают эти поросли, все убирают, чистят потом. Памятник Тахтаджану. Тоже убрали деревья. А Инна сейчас еще работает? Да. Она да. Сейчас там? Может быть. Должна быть. Да. Спасибо. Она это арсмо иски нам дыраш хатуме, а сочин корова эстех лини, ну и нич. Ветке вор лини эстех. Иске синч а сочи, я ще лисочи ес. А сочи дыр чин ма. Че ес арзана ес инч ес? Тахтаджан, Тахтаджан. Это ва? А сочи нырана линелу. А ва Тахтаджана. Арзана. Տնօրենն է, թե ինչ է։ Դե արմ, դու էլ ինձ հարց կտաս։ Ինքի չեշտ հարցեր տամ, հա։ Հելա ինձ ես ասում հարցեր տուր։ Ես անտարում մանգալուս լավ զբաղմում գիտեք հայր։ Ուրեմն հենց հիմա ես վիդյոն անջատում եք, դուրս եք գալիս մոտակա անտար մանգալու։ Ինչ լավ օդը։ Բայց ես Իննային եմ ուզում տեսնեմ, իսկ դու մինչև էստեղ պտտվես, ինքը կարող է գնա։ Գնացինք անջատում, հիմա ինչ ես, ուրախ թփերը չնկարեմ, ասացդ ինչ հանայք։ Ես քեզ ասեցի նկարի, են, բայն կարմիր ծաղիկներն էլ են թափանցում, նայի արելի կար։ Ոնց ես իմանում ես ինչ եմ նկարում։ Ահա, անայի դասից արդեն մի նկարի տեսի։ Ոյ, ինչ լավ շմել է, հլնայի։ Մախնատի շմել, իմ այլ արի շմել բրնի անայիտի համար, թրավ գնաց։ Դե լավ գնաց արդեն։ Դերմ ես, ռուսները ստեղել են եկել կթել, շատ ակտիվ մանեկողներ են, են մի զույքը չէ հայեն, են բոյովներ ռուսը։ Սա արդեն չորանալու վրա է այս։ Որը, այս, աճիշտ է։ Բայց ես դեղին է, ինչ սիրուն այս կապիտ երկնքի հետ, ես մենակ լարերն են խանգարում։ Հետ լար չի է։ Բա ինչը։ Կաբելը, ապա։ Իսկական կաբել։ Ես աղպամաններն էլ վաճեր էլ նինց սարերի նման սարքեին։ Ինչ լավնա։ Պատկերացնում ես, ինչեր է անում բնությունը։ Որ մեկը նկարենք, մի հատ ես ծառին նայի, շրջվի 180։ Չհասկացա, էլ Իննան չի հետաքրքրում քեզ։ Դե ես ճանապարհի վրա պետք է Իննան գա, եթե գնալուց լինի արդեն։ Ես մասում ինչ-որ վարդանոցի նման բան են, հա ուզում ստեղծեն։ Ու էստեղ ես, մենք եղել ենք, բայց այդ է գարնանային վարդեր էին, բարձր, այ ենտեղ, այլ մեջ տեղով է։ Ես մեջ տեղը, հա։ Հա, ուղեղ գծով, այս փոքր է, այս մասը, ինքան սիրում վարդեր էին, մի ճուղի վրա մի քանի հատ խոշոր վարդեր է, հիշում եմ։ Սենց վարդանոց վանում որտեղ էր, Վենայում էր։ Վենայում կար, Պրագայում կար, բայց Համբուրգում էլ կար, հիշեցի ես։ Համբուրգում ես չեմ հիշում։ Այն լուսանկարիչ աղջիկն էլ մեզ հետ էր։ Հա, հա։
բայց այնտեղ դու էլ մի հատ քրիշ տեսար, վազեցինք փախանք այդտեղից, շեցի, բայց ամենագեղեցիկը բանում էր Վենայում, ֆունիկուլորում, Վենայում արդեն թորոմում էին վարդերը, դրա համար շքեղություն չէր, Սիսի արձանի շուրջ, մի րոպե, Պրագայում մենք ձմերը չէինք, հա ֆունիկուլորը չէին, բայց հիմա զարմանում եմ, ոնց էր ծաղկում, մենք ձմերը չէինք կանայք, չէ, ամառն էինք, հա, լտես այդ մի հատ փոքր ամպը, ոնց փագեց ու սախ գույները փոխվեցին մի անգամից, ամպը գնաց, արդեն հասկանալի ասվե, իսկ ես բարդին մեջ չէ լուզում դեղնի, մտքով էլ չի անցնում, հավես չունի, ուսպեից, անայդ է տուր գնացիր, ինչ բուրմունք ա գալի ար, ինչ ա, հոտ, հոտ, բուրմունք, հա, ես ինչ լավ գույները, այ շմելը տես, նստելը, էլի շմել, ես ես շուղկ եմ անում, լավ չի, հա, ես էլ, այս ընց է պետք, բա, լնայ, ինչ մեծ ավլնայ, են դեղին ծաղկի վրա, էլի թերավ, հա, չի սիրում երկար նստի, նեկարվել չի սիրում, դելի ստաբոյ, էլի ամպը եկավ փագեց մի ուրիշը, ես ոնց որ տե ուտելու բանա, հա, ուրային անե, հարցնենք կարանք ուտենք, կարանք ինչ, ուտենք, չէ, սա ուտելիք, ուտելու չի, դու որ դեղից գիտես, ինձ թվում ա սա վոլչը յագդը, թե չէ, թե հա, չգիտենք, այստեղ մենք նստել ենք, այո, բիրոզան դու լավ գիտես, ոնց որ հայերը, գեչի, գեչի, այս անայդ ես ինչ հեռու գնաց արդեն, այ ինչ են խոսում դուք եք լավ լսում, ես չեմ լսում, ձեր խոսակցունը ես չեմ լսում, բայց ձայնագրվում ա, դու տեմ մնաշ տու բիյունի պրապուստի, Ինան մեզ գախնի տեղեր բերեց, կգնանք զախ, աչ, շնակալություն շատ, գնում ես, դե մարդ պտի գա իրամատ, դե լավ կզանգվենք արդեն համար պարտային, հա, ասեց ստեղից, աչ, զախ, դե տենում ես, աշխատակիցն էլ մեզ ուղարկեցն ենց, վայրի տեղեր, այսինքն իրանք էլ են այդ սիրում, ես ինչ կարույց է եղել ես բետոնից, այա, ինչ-որ բան են սկսես սարքել, այա, ինչ-որ բամբա ու բեժշայի նման մի բան, գազապաստորան, այա, ես որ ուղարկեց մեզ Ինանան այդ, ստեղ ճանապար չկա, ձեներ են հանում է
ագրավները, երևի ձագեր են, հա? Չեմ անում, բայց ագրավ էին։ Բայ էլ ինչ էր։ Էլ չկա ուրիշ ման։ Են անեկդոտի նման ես, ասմա։ Բայց ինչ լավ հոտ է։ Հա, ասմա տղա է, ասմա չէ, բայ ինչ է։ Հիմա քոն։ Մի հատ էլ դեպի աջ գնանք։ Իլի սախ բացութող արած այս ինչ է հլստեղ։ Այդ որպես սիրուն տեղ ուղարկեց բացի թող վիճակը, այդ ա սիրունը։ Այս սիրանց կոֆե խմելու տեղն է։ Այս էլ է ուզում ասի, սուրտ խմելու։ Ինա հետ խոսանք, մի հատ տեղ տա գանք, ստեղ աշխատենք, անհետ։ Կոֆե կխմենք։ Այդ կթարգենք մնացած գործերը։ Լուսաբանական Everyday կդնենք անունը, որ հավես չունի անտառ գնա, մեզ հետ կգա։ Նոր տնկած ծառերը փոքրիկ։ Հա, ստեղ փաստորեն տնկում են, հետո տանում են, տեղափոխում են, հա։ Հա, մտածում ես։ Բա ինչ ցույց իրար կողք։ Հաստորեն այդ ազատամարտիկների ծառուղին դեռ պատրաստ չի, ասում են։ Հա, այնտեղ ասացին։ Մեծ տարածք ազատել են, հողն են վերել եւ այլն։ Ինչ թվում է, այս են ծառերն են, որը կտեղափոխվի այնտեղ։ Հա, այդ չվայմացին հարցնենք։ Երևի գիտես, շատ հնարավոր է։ Իրանք են։ Այստեղի շատ ուտնի տեսք ունի։ Դե վերջ, լավ մնաք։ Ստեսցուն ձեզ։ Ստեսցուն ձեզ։ Առողջություն։ Միշտ առողջ և խաղաղ երկինք։